Ընդհանրապես ուզում եմ վերնագիր դնեի, բայց հետաքրքիր մի հատ դերը հետաքրքիր մի բան խոսած։ Որը մի օրնակ որ խոսում ենք Հիսուսի մասին, ասում ենք այսօր խոսել ենք Քրիստոսի մասին։ Բնական է այսօր էլ ենք խոսալու իր մասին։ Վերնագիր ենք դնում Քրիստոսի այրան, անցյալ կիրակի այս եղբայրը խոսած փրկության եւ սրբության մասին։ Վերնագրերը շատ լավ է։ Բայց չգիտես ինչի Սուրբ Հոգու մասին, որ կոնկրետ հիմա պետքա խոսանք Սուրբ Հոգու մասին, ասես վերնագիր չենք ուզում դնել։ Պետք է իր մասին խոսամ այսօր։ Ինքը անձնավորություն է, ինքը գործում է, ինքը շարունակում է գործել մեր կյանքում։ Ամեն։ Այո, այդ դեպքը եղել է մոտավոր 2000 տարի առաջ, բայց Աստված յուրահատուկ ձևով շարունակում է գործել մեր կյանքում մինչև այս վարկյանը, որ հիմա մենք լսում ենք։ Ամեն։ Ոչ թե երեք լավն էր, այլ երեք պաշտամունքի ժամանակ ընդ ուծություն իջավ։ Հələ տենամ այսօր ինչ անելու։ Արդեն իջել է, ժողովուրդ ջան։ Ասեմ ձեզ, արդեն իջել է։ Էնպես որ մենք պատրաստ լինենք վերցնելու, այն ինչ որ Տերը մեզ պատրաստել է, այսօր կերակուր վերցնենք ու հետները ստանենք։ Այսօր շատ ծառայություններ կան, հատկապես լավ հայտարարություններ չանանք։ Ես ուզում եմ անցնեմ գործի, որովհետև գործ է, իսկապես կարևոր գործ է այսի։ Ծառայությունը Տիրոջ եկեղեցում այն ֆինանսից ավելի կարևոր է, հավատացեք։ Համաձայն եք դրան։ Հիմա որ դուք նստած եք, իսկ լսում եք, դա գործ է, որ դուք կարող եք ուրիշ տեղ գնալ աշխատեք, փող աշխատեք։ Հիմա դուք երկինք եք ուղարկում ձեր գանձերը։ Ընդ որ կարևոր բանը հիմա լսելը։ Գործ առաքելոս 1:8։ Գործ առաքելոսի մասին շատ ենք հիշելու այսօր, որովհետև գործ առաքելուցից սկսվում է Պենտեկոստեի եկեղեցու ծնունդը։ Սկսվում է Պենտեկոստեն։ Գործ առաքելոցից սկսվում է շատ բաներ, որ մենք այսօր սովորում ենք, օգտվում ենք եւ վերցնում ենք։ Որտեղ Սուրբ Հոգու մասին որ խոսում ենք, մի անգամուց հիշում ենք Սուրբ Հոգին գործ առաքելոցում ինչեր արեց։ Ինչ ասեց, ինչ խոսաց, ուր գնաց, ուր տարավ։ Այդի առաքյալների կյանքում, բայց գործ առաքելոցը շատ աստվածաբաններ, պատմաբաններ, բնական է, մենք էլ ենք համաձայն դրան, որ գործ առաքելոցը չի վերջացել։ Շարունակվում է մինչև այս օրերը։ Հավատացեք, երեկվա առած գործերը դա պատմություն էր, որ գնաց արդեն։ Всё։ Պատմության մեջ մի 5 տարի, 10 տարի հետո կասեք, «Էս ինչ թվականի, էս ինչ օրը, օրինակ ես Սուրբ Հոգով մկրտվեցի»։ Անցել է արդեն։ Մկրտությունը լավ բան է, բայց այդ հիշողությունը մնում է, չէ՞, քո մեջ։ Սենց տպվում է, որ այս օրը դու մկրտվեցիր, Սուրբ Հոգով մկրտվեցիր, ինչ զգացմունքներ էր, վերջապես հոգու գետի մեջ թաղվեցիր, սենց ուրախացար, եւ այդ ուրախությունը որևէ մեկը չի կարա քեզի հոգի հերացնի, տանի կամ վերջապես Տիրոջ սիրուց բաժանի։ 1:8-ում այսպեսի բաներ է գրված։ Ուրեմն գործ առաքելոց։ Սա կարծես Տիրոջ վերջի պատվերն էր այսպես։ Բայց Սուրբ Հոգին ձևերա եկած ատենը զորություն պիտի առնեք, ու ինձի համար վկաներ պիտի լինեք Երուսաղեմի մեջ, Հրեաստանի մեջ, Սամարիայի մեջ եւ երկրի ծայրերը։ Ամեն։ Ուրեմն վկաները պիտի լինեք։ Ում համար։ Եվ Սուրբ Հոգի գալուց հետո վկաները կլինեք Երուսաղեմի, Սամարիա, կներեք Հրեաստան, Սամարիա եւ երկրի ծայրեր։ Ինքը լավ բաներ է, իսկապես մենք այս համարը համարում ենք գործ առաքելոցի բանալի համարը։ Բայց չմոռանամ, ու սա բոլորիս եմ հիշացնում, Սուրբ Հոգին այսօր անելու բաներ ունի ում միջոցով։ Այո, մենք պատասխանը ճիշտ ենք ասում, շատ լավ է։ Անցյալ կիրակի, որ հիշացրեցի, խոսացրեց փրկության մասին, սրբության մասին։ Սուրբ Հոգին իշտում է վերստին ծնված մարդու վրա, Սուրբ Հոգին իշտում է փրկված մարդու վրա, եւ որևէ մի արժանինքներ, իրավունքներ, պաշտոններ կարիքը չկա, որ դու այ Սուրբ Հոգով ուզում ես մկրտվես, հա, մեղքերից ազատագրվել ես, կապանքներից ազատագրվել ես, այտենց հարցեր չեն տալիս, որտեւ ինքը փրկվել է։ Եվ փրկությունը հետևում է այդ լավ բաները, սրբության կյանքը, այո, Սուրբ Հոգու պարգևը ընդունելը, որտեղ սա նվեր է ուղղակի։ Պարգևը
որ տրվում է Իրան հավատացողներին։ Եվ Աստված, տեսեք, մնացների առակը, որ մենք կարդում ենք, ամեն մեկին տվել է ինչ-որ մի բան։ Մի բան տվել է, 1 կլնի, 2 կլնի, 5 կլնի, 10 կլնի, բայց տվել է, տվել է քեզ զորություն, որպեսզի դու վկա լինես իրա։ Երուսաղեմ, գնանք Երուսաղեմ։ Երևի Սամարիա գնանք ավելի լավ կլնի։ Ուր գնանք։ Ինչ ա ուզում ասի Տերը սրանով։ Որտեղ ա քո Երուսաղեմը։ Որտեղ ա քո Սամարիան։ Որտեղ ա քո Հրեաստանը։ Հիմի պատասխան պետք չի տալ, որտեվ դժվար ա։ Դժվար ա, երկրի ծայրը որտեղ ա քո համար։ Սա խոսում ա իմ մասին, սա խոսում ա քո մասին, սա խոսում ա եկեղեցու մասին, որ դուք, չի ասում դու, դուք ի վկաներն եք լինելու։ Աշակերտներին ասես մի բան, որ այսօր մենք կարիք ունենք սովորելու։ Քո Երուսաղեմը քո տունն ա, դու ես։ Սամարյան ու Հրեաստանը տարբեր բաներ են։ Սամարացները հարևաններ են, չէ՞։ Հետարքիր մի բան ա Տերը խոսում, որ երբ որ դու ապաշխարում ես, չես ապաշխարում ուրիշների համար, առաջերտին դու փրկվում ես, դու քո, հենց դու ես փրկվում, և նաև քո տունն ա փրկվում։ Ես կարճ ասեմ ու գնամ առաջ։ Երկրորդը, քո եկեղեցում դու պետք ա ցույց տաս, որ դու զորացած ես։ Երրորդը, դու կարաս հարևաններիդ ու շրջապատիդ բարեկամներիդ ցույց տաս, որ դու փոխվել ես և գնաս ծառայելու մնացած բոլոր աշխարհը։ Երբ որ դու լցվում ես Սուրբ Հոգով, առաջերտին դու ես վայելում, դու ես տեսնում այդ գործը։ Եվ բնական ա շրջապատը եկեղեցին չէ, շրջապատը քո ընտանիքը, ամենակարևորը, տեսնում ա, որ դու փոխվել ես։ Ամեն։ Եթե քո կյանքում բաներ ա լինում ու միշտ ընտանիքը մի տարի, երկու տարի, հինգը տարի, այդ ընտանիքը հահալածում ա, սիրելի քույր և եղբայր, ինչ որ մի բան են չի, ատես չի կարա երկար տևի, որովհետև դու պետք ա բարձրանաս Աստծո մեջ։ Հավատացեք, պետք ա բարձրանաս, երբ որ դու ունես մի ճշմարիտ քայլ, ճշմարտություն, որ բռնել ես այդ ճանապարհ ու գնում ես, Աստված, այո, տանելու ա քեզ դժվարությունների միջոցով, տանելու ա, ինչ առումով եմ ասում, որ քեզ կրթի, դաստիարակի, խրատի, ու ամեն հարցի մեջ իսկապես դու դառնաս կատարյալ ամեն գործերիդ մեջ։ Աստծո խոսքը մեզ խրատում ա ու զորացնում ա, ու Աստված այստեղ խոսում ա մի բանի մասին, որ զորություն պետք ա առնենք։ Շատերը մտածում են Սուրբ Հոգին մի հատ սենց գործող ուժ ա, սենց մի պա, սենց ստացար այդ էներգիան ու վերջացավ, այտենց չի, ինքը ազնվորություն ա, ինքը խոսում ա մեր սրտերի հետ, որտեղ Սուրբ Հոգին զորություն կառնեք ու ին վկաները կլինեք։ Պետրոս առաքյալի կյանքը ընդհանրապես, չասեմ մենակ Պետրոս, բայց Պետրոսին վերցնենք օրինակ, աշակերտների կյանքը, որ նայում ենք, Աստված իսկապես մինչև Պենտեկոստեվ, Պենտեկոստեից հետո հրաշներ կատարվեց իրանց կյանքում, մինչև Պետրոսին, որ վերցնում ենք, մինչև Պենտեկոստեն, ինքը համարձակ մարդ էր, վաղկոտ մարդ չէր ինքը, ինքը ջրի վրայով քայլեց, չգիտեմ քանիս ենք ջրի վրայով քայլել, ինքը բաներ տեսավ, որ ասեց, այս երկնքի փառքը տեսավ ինքը, Տիրոջ գալուստը տեսավ, այդ համը առան իրանք, Պետրոսն, Հակոբոս և Հովանեսը, առան իրանք, այսինքն շատ բաներ տեսան իրանք, համարձակ մարդ էր, որ դանակը վերցրեց, ծառայի ականջը կտրեց, ինձ ռիսկով ուզում է Հիսուսի թասիբը պահեր սենց, բայց եկավ մի հատ պահ, աղնի մոտ ուրացավ Տիրոջը, այդ ուրացումը շատ ենք հիշում սենց, այ Պետրոս, ես ինչ արեցիր, իսկ շարունակությունը հիշում ենք ինչ արեց Պետրոսը, այո, կարծես հենց ոնց որ Պետրոսին ամեն անգամ հիշացնում ա, ես գնացի ձուկ բռնելու, ոնց որ ամեն ինչ պրծավ էլի, ես գնացի ձուկ բռնելու, հիմա երբ որ գալիս ա մի հատ պա, որ հոգևորի կյանքում գալիս ա իսկապես մի պա, որ սենց չգիտես հիմա ինչ անես, սյո է սրանով վերջացավ, ոնց որ բժշկություն ստացա, ոնց որ զգացի Աստծո ներկայությունը, սրանով վերջացավ, երբ որ Հիսուսը հարություն առավ, Պետրոսը կարիք ուներ ոտքի կանգնելու, գնացեք Պետրոսին ասեք, գնացեք ասեք, քաջալերանքի կարիք ունես։ Այսօր ոնց եք մտածում, Աստված տեսնում ա մեր կարգավիճակը, այսօր ինչ վիճակի մեջ ենք,
սխալ հարց եմ տալի, բայց պատասխան ինքան կարևոր է, որ դու լսես, այո, իհարկե տեսնում ա, ես սխալ հարց տվեցի, ինքը ամեն բան ա տենում, ինքը գիտի քո կարգավիճակը, բայց կարիք կա, որ դու զորանաս, լեցվես, կարիք կա, հավատացեք, Պետրոսի կյանք, երբ որ նայում ենք Աստված, իրան ասեմ, լավ, մկրտեց, Սուրբ Հոգով մկրտվեց, ու պատգամ տվեց մի պատգամ, որ 3000 հոգի մարդ ապաշխարեց. Ժորժան, Պետրոսի մասին չեմ խոսում ես շատ, չեմ խոսալու, բայց պատկերացնում եք Պետրոսի փոփոխությունը Պենտեկոստեից հետո, Սուրբ Հոգու գալուստից հետո. Հանկարծակի եկավ դա, հանկարծակի եղավ այդ ամեն ինչը. Սուրբ Հոգին կարա հանկարծակի ինձ բաներ անի իմ կյանքում, քո կյանքում, որ դու ասես զարմանաս, ես ինչ ելավ, միջև այդ վախենում էր, որ ինչ գործ ունենք, ասենք դուք խաչեցիք, բայց չգիտես ինչի գործ առաքելով երկրորդ գլխի մեջ, ասում ա դուք խաչեցիք, դրա համար իրանք առ այն սպանեին, այո, հալածանք ունեցան, խնդիրներ եղան հետո, բայց համարձակությունը որտեղից եկավ, այդ զորությունը որտեղից եկավ, դա Սուրբ Հոգին էր, որ հիմա իմ ու քո մեջ ա, ուրախ ես դրա համար, ես խնդրում եմ, որ չասեմ այսօրվա հետ կապված, բայց երեխաները որ լավ համարներ ասեցին, այս երնորն ա, որ չէ, երբ որ 103 Սամոսը երեխաներից մեկը ասեց, որ հիշես նրա բոլոր բարիքները, ինչ արե Աստված քո կյանքում, ինչ ես արե դու, որ Սուրբ Հոգով մկրտվեցիր, ինչ ես արե դու, որ դու փրկվեցիր, ուղղակի ընդունեցիր իր կանչը, մեկի լսեցիր, որ Սուրբ Հոգու մկրտություն կա, ոնց թե, որ կա կանես աղոթեմ, որ մկրտվեմ, աղոթեցի ու տերը տվեց, հլիշի, որ դու մկրտվեցիր Սուրբ Հոգով, կատարյալ վիճակի մեջ էր, ոնց որ հիմա, միգուցե հակառակը, հիմա արի ասած է, հիմա ես շատ վատ վիճակի մեջ եմ, վատ լավ էր, հավատացեք Աստված չի մկրտում քո քեզի նայելով, նայում ա քո սրտին, հավատացեք ինքը նայում ա քո սրտին, որ սա պարգև ա, որ տալիս ա ամեն մի խնդրողի, լեցնում ա ուղղակի, մենք կարիք ունենք Սուրբ Հոգով լեցվելու, որովհետև միջև մկրտությունը մարդիկ եղան, որ Սուրբ Հոգով լեցվեցին, ես մի քանիսին ուղղակի հիշացնեմ, որ մինչև Պենտեկոստե Սուրբ Հոգով լեցվեցի Հովանես Մկրտիչը, Մարիամը, Եղիսաբեթը, Զաքարյան, մարդիկ են, որ Սուրբ Հոգով ուղղակի լեցվեցին, չասեմ հինուխտում ինչքան մարդիկ, ասում են Սուրբ Հոգին եկավ իմ վրա և մարգարյացա, և ասեց, և խոսեց, Աննան, առաքյալները Սուրբ Հոգով լեցվում էին, լեցվեցին, գրված ա Սուրբ Գրքում, բայց մի բան, ինչ որ մի բան պակաս էր, կարիք կար, որ ոչ միայն լեցվեին, հաճախակի սենց օրտնվեր, օրինակ Զատկին գալը ժողովի լավ ա, տարի մի անգամ ժողովի գալը լավ ա, Տոնիստոն ժողովի գալը լավ ա, ինչ որ առիթ, որը լինի ժողովի գալը լավ, որտեվ գալիս եմ, որտեղ խաղաղվում եմ, հանգստանում եմ, այ Աստու խոսք եմ հիմա լսում, չգիտես ինչի, սենց խաղաղություն ա իջեին վրա, դա բավարար չէր, դա բավարար չէր, հավատացեք, Աստված ավելին ա անում, Աստված ուզեր, որ բնակվի իմ մեջ, քո մեջ, Աստված արես մի բան, ասում ես գնում եմ, որ Մխիթարիչն ուղարկեմ, ես ուզում եմ այդ համարները կարդալ, որտեվ շատ կարևոր ա, շատ կարևոր ա, որ ինքը գար ու բնակվեր իմ մեջ, ինքը գիտեր իմ վիճակը, ինքը գիտի, որ ես մարդ եմ, լավ գիտի քո կարգավիճակը, բայց բավարար չէր, որ դուք հաճախակի լեցվելով գնայիք առաջ, պաշտամունքի մենք գալիս ենք մի ժամ, երկու ժամ, օրվա մասին ա խոսքը, շաբաթը, ու վերցնենք երեք ժողովի ու վերցնենք օրինակ, նա 6 ժամ շաբաթը, 6 ժամով մենք չենք կարա հավատքի մեջ հաստատում մնալ, առաջ գնալ, ամեն օր սենց տիրոջ հետ քայլել, ամեն օր սենց ամեն ինչ շատ լավ ա սենց, այտենց չի լինում, դու գալիս ես, լցվում ես ու գնում ես, շարունակություն ինչ առնելու, շարունակությունը քո հետ մեկանալն ա, տիրոջ հետ մեկանալն ա, երբ որ դու տիրոջ հոգու հետ մեկ ես լինում, տիրոջ հետ ես լինում,
Այսօր ու մետես կապում քո սիրտը, ու մետես իսկապես կապված, այդ դրանով էլ մենք սկսում ենք ապրելը։ Աստծո խոսքը ես միջև այդ համարը կարդալը, ասում է առանց իրա ոչ մի բան չեն կարողանալ։ Առանց իրա ոչ մի բան չեն կարողանալ։ Աստծո բաները Աստծո հոգին է բացում, համաձայն ենք։ Այո, այստեղ խոսում է, երբ որ կարդում ենք 15-ի 5-ն, ասում է առանց իրա ոչ մի բան չեն կարողանալ, չի նշանակում, սա կոնկրետ խոսում է Հիսուսի մասին։ Հիսուսն ասել, ես գնում եմ ու ուղարկելու եմ Մխիթարիչը, ուղարկելու եմ։ Հիմա Հիսուսը որտեղ է, որ աշ կողմը նստած է, ինչպես Ստեփանոսը տեսավ։ Հիսուսը որտեղ է, իմ մեջ է, Սուրբ Հոգին որտեղ է։ Երբ որ սկսում ես բաժանումներ տալ, խառնվում է իրար, մի բաժանի, իրանք մեկ են, ինքը մեկ է։ Պետք չի մարդկորեն հասկանալ։ Ես հիշացրեցի ես համար, ասում Աստծո բաները Աստծո հոգին է բացում, թույլ Տիրոջ հոգին բացի։ Եթե մի բան չես հասկանում, պետք չի ստիպել մարդկորեն հասկանալու, ուղղակի ասա Տեր, խոսա իմ սրտի հետ, ու կտենաս ոնց է խոսալու։ Հեքիաթ չեմ պատմի, ժողովուրդ ջան, ովքեր մեզ լսում են, հավատացյալները հասկանում են ես ինչ եմ ասում, հավատացեք, ամեն ինչ չի, որ հենց այդ պահին դու կարաս հասկանաս։ Սուրբ Հոգին է, որ խոսում է իմ սրտի հետ, Սուրբ Հոգին է, որ ասում է այդ դիմացինիդ, որ պատասխան տայր, լավ չէր, ավելի լավը լուր մնա, լուր ես մնում, չգիտես ինձ հետո գալի, ասում ինչ լավ էլա, որ սուս մնացիր դու։ Սա թե վկայությունը քո համար, թե վկայությունը իր համար, որ լավ է, որ դու Տիրոջ ձայնի լսես։ Հիսուսը միտեղ սովորացնում է, որ երեսիդ խփում են մյուսը դարձրա, Հիսուսին խփում են, ասում են ինչի խփեցիր։ Ամեն մեկ իր ձևով է ուզում հասկանա։ Աստված չի ուզում, որ մարդ իր իմաստությամբ Աստուն ճանաչի, թույլ տուր, որ Սուրբ Հոգին խոսա իմ սրտի հետ։ Իմ սրտի հետ թույլ տուր, այսինքն ես թույլ տամ, որ Սուրբ Հոգին իմ հետ խոսա, ոչ թե այսօր լավ թեմա է, ուր է այդ աղբերը, մի հատ նայեմ տենամ, ուր է այդ քուրը։ Մի արա տենց, այսի իմ համարա ու քո համարա, որ Տերը կարա իմ սրտի հետ խոսա, որովհետև Սուրբ Հոգին, ասում ենք օրինակ մկրտված ես, ասում ես հա, մի հատ հլ կաղոթես, այսինքն ոնց որ ապացույց է, չէ՞, որ դու մկրտվել ես Սուրբ Հոգով, լեզուներով աղոթում ես, որովհետև առաքյալների կյանքում էր, ասում հանկարծակի Սուրբ Հոգին եկավ, կրակի լեզուներ իջավ աշակերտների վրա, եւ ամեն մեկը սկսեցին խոսար օտար լեզվով։ Իրանք այդ լեզուն չգիտեին։ Մարդիկ եղան, որ լսեցին, ասին, այս մարդիկ որտուց գիտեն, որ այս լեզուները, այս լեզվով ո՞նց են խոսում, որտեղ Սուրբ Հոգին է, որ խոսել է տալի։ Հիմա եթե մեկը Սուրբ Հոգով չի մկրտվել, պետք չի կողինի անունները, ասենք բառերը լսի ու այսպես անգիր ասի, դա տենց չի լինում։ Դա Սուրբ Հոգին է, որ չգիտես որտուց է գալի, ուր է գնում։ Նման է քամու, չգիտես այդ քամին որտուց է գալի, ուր է գնալու, բայց իմացի մի բան, որ եկավ այդ քամին, ինչ որ մի բան անելու է ու գնա Տեուց, ինչ որ մի ավերածություն անելու է, ինչ որ մի փոթորիկ լինելու է իմ կյանքում, որ այդ Սուրբ Հոգին եկավ, արեց, ու չգիտես ինչի չի ուզում էլ էթա, որովհետև դու ես կանչա իրան, դու ես խնդրե, ու հաճախակի, երբ որ դու սկսում ես մկրտությունից հետո Սուրբ Հոգով լեցվել, հավատա, որ ինքը կարիք կա, որ դու հաճախակի լեցվես։ Աշակերտները գործ առաքելուց մեջ տեսնում են, որ Սուրբ Հոգով մկրտվելուց հետո իրանք հաճախակի աղոթում էին, ու Սուրբ Հոգին լեցնում էր այդ վայրը, քաջալերում էր, զորացնում էր, որ իրանք առաջ գնային, ու ավելի համարձակ Աստուխոսն են խոսում։ Ես ուզում եմ Հովանու ավետարան 14:26-ը և 16-ն էլ պետք է կարդամ, ուրեմն 14:26-ը այսպիսի խոսքեր ասում։ Բայց Մխիթարիչը Սուրբ Հոգին, որ Հայրը իմ անունովս պիտի ղրկե, անիկա ձեզ բոլորին պիտի սովորացնե, և ինչ որ ձեզի ասե, մտներդ պիտի բերի։ Խաղաղություն կթողեմ ձեզի և խաղաղություն կտամ ձեզի, ոչ թե ինչպես աշխարհը կտա ու ես ձեզ կտամ, սրտները չխրովի ու չվախենա։ Լսեցեք ու լավ, միջև 27-ը կարդացի, ստեղ խոսում է Մխիթարիչ Սուրբ Հոգու մասին, որ Հայրը իմ անունով պիտի տա ձեզի, պիտի տա ինձի, պիտի տա քեզի, ու շատերս վայելել ենք այս մխիթարությունը, Սուրբ Հոգու ներկայությունը, զորությունը։ Ինչ է Մխիթարիչ, հետաքրքիր մի բացատրություն կա, ընկերակից,
քո կողքին ա, չի բաժանվելու։ Մխիթարիչ, որ ովքեր կարիք ունեն մխիթարվելու։ Այդ բոլոր բառը լավ ա, որ ասում եք, բայց ում են գնում ասում մխիթարված լինես, սկավորին, դժվարության, խնդրի մեջ, պրոբլեմի մեջ, ես քո կողքին եմ, պարտադիչի սկավորին, ես քո կողքին եմ, ինչ ա պետք ասա։ Դու ոնց որ իրան մխիթարես, ասում ես լավ էլ ա, որ այդ բառերն ասեցիր, ես լավ զգացի ես, ես չեմ ասում, որ այս սկավորին, որ դու մոտիկանում ես, ասում ես մխիթարված եղի, պետք չի, օրինակ մենք հաճախակի ասում ենք Սուրբ Հոգով, թո Տերը մխիթարի քեզի։ Ինչի համար ենք դա ասում, որովհետև ես չեմ կարա քեզ մխիթարեմ, չեմ կարա ուղղակի, ես հասկանում եմ քո վիճակը, չես հասկանում, սուտ պետք չի խոսալ, ես ուղղակի սենց բառը չեմ ուզում ասենք, ամերիկյան ժպիտ, որ մեկ-մեկ ես ասում եմ, սենց ամերիկյան ժպիտով պետք չի դեմքներս փոխենք, որովհետև սկի տուն ենք էթում, չէ, ուրիշ բան ա, երբ որ հարազատ ա, ուրիշ բան ա, երբ որ քո գլխով ինչ-որ մի բան անցել ա, դու կարողանում ես դա ասես, ես հասկանում եմ քեզի, բայց ուրիշ բան ա, որ չես անցել, դու չես հասկանա իրան, լավ անկեղծ ասես, ես չգիտեմ ինչ վիճակ ա, ինչ կարգավիճակի մեջ ես, բայց խնդրում եմ մենակ մի զգա քեզի, լավ բառեր ա, գիտեք անկեղծ խոսալը, հիմա ես ուրիշ բան ասեմ, Սուրբ Հոգին ինքը գիտի, այնքան լավ բան ա, ինքը գիտի քո վիճակը, ու ինքը գիտի ոնց քեզ մխիթարի, մի ասես չեմ կարում, տեղը չեմ գտնում, դու չես ուզում, դրա համար տեղը չես գտնում, դու ցանկացի, դու կտնաս, թե Աստված ինչ կանի քեզ, ինքը չի եկե ուղղակի մխիթարելու մենակ, ասում ա հայրը իմ անունով պիտի տա, բայց արեք ես համարել թողեմ, որովհետև կարևոր մի բան ասել ասում, ինքը իսկապես պետք ա տա, տալու ա Սուրբ Հոգին, մինչև այդ մենք հինուխտում կարդացել ենք Աստծո Հոգի, Հոգու իսկապես Տիրոջ Հոգինի վրա էր, եւ մենք կարդանք այդ համարները, հենց հինուխտում ա դա գրված, բայց Սուրբ Հոգին, որ ինքը խոստացել ա հորից, ովքեր որ խնդրում են, ինքը տալու ա իմ անունով, իր անունով, ովքեր որ խնդրում են հորից, ինքը տալու ա, աշակերտներին ասեց, աշակերտներին ասեց, սպասեք, մինչև վերից զորություն առնեք, չասեց սպասեք, մինչև վերից Սուրբ Հոգով կմկրտվեք, իրանք ուղղակի լսեցին Տիրոջ խոսքը, Տիրոջ ասածը լսեցին իրանք, ու այդ ասածը օգտագործեցին, Սուրբ Գիրքն ասում ա լեռան վրա 500 հոգի են, որ համբարձվեցին, 120 հոգի Սուրբ Հոգով մկրտվեցին, չի գրված 10 օր հետո, կներեք, գրված ա 10 օր հետո, Հիսուսը չասեց 10 օր հետո Սուրբ Հոգով կմկրտվեք, ասեց գնացեք սպասեք, ինչքան, պատկերացնում եք 8 օր սպասել են, չէ, էլ չեմ կարող, աշխատանք, գործ, հոգս, ընտանիք, չէ, էլ չկարում, 9.5 օր սպասում են, ա չգիտես ինչ են, վերջի դուրս եկողը կասի, այ մի քիչ էլ մնա, էլ ես, հետո մկրտվեցին, ես չի գրված իհարկե, բայց հետո վստահ եմ, որ շատերը սենց փոշմանեցին, ասին խիչը մնացին, լավ, ըլնում ա պայեր, երբ որ դու ուզում ես ինչ-որ մի բանի սպասում ես, չգիտես ինչ ասում ես, լավ, էլ չեմ կարա սպասեմ, գնացի ես, ու գնում ա, թող գնա, Աստծո Հոգին յուրատու գործեր անում, ժողովուրդ ջան, յուրատու գործեր անում հենց այս օրերի մասին էլ նաև, 16-ի համար ներուզում եմ կարդամ, մի քանի բաներ ասեմ այստեղից, 16-ի, յոթից 14 խոսքերն եմ կարդալու, բայց ես ճշմարիտ կասեմ ձեզի, լավ է ձեզի, եթե ես գնամ, քանզի եթե ես չգնամ, մխիթարիչը ձեզի չի գա, բայց եթե գնամ, նրան պիտի գրկեմ, եւ ինքը երբ գա, աշխարհը պիտի հանդիմանի մեղքի համար, արդարության համար ու դատաստանի համար, մեղքի համար, որ ինձի չհավատացին, չեն հավատա, արդարության համար, որ իմ հորս քով կգնամ, եւ ալ պիտի չտեսնեք, եւ դատաստանի համար, որ այս աշխարհի իշխանը դատապարտված է, ձեզի տակավին շատ բաներ ունեմ ասելու, բայց հիմա չեք կարող տանել, իսկ երբ ինքը ճշմարտության հոգին գա, ամեն ճշմարտության պիտի առաջնորդե ձեզի, վազի ոչ թե ինքն իր մեջ պիտի խոսի, հապա ինչ որ լսե,
Այն պիտի խոսի ու գալիքը գալիքը պիտի պատմի։ Անիկա ինձ պիտի փառավորի, վազի իմինես պիտի առնե ու ձեզի պատմի։ Այս ամեն բաները 14-ը, միջև 14-ը կարդացի։ Այստեղ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին հնարավորություն ունի խոսալու, հնարավորություն ունի ասելու, գալիքը պատմելու, Հիսուսին մեծարելու եւ միջև այս համարները դատապարտության մասին այստեղ խոսք գնում։ Չեմ ուզում սրանք առանձնացնել, բայց ուզում եմ առանձնացնել ճշմարտության հոգին, որ ինքը ճշմարտության հոգի է նաև, որ ինքը Հիսուսը ճշմարտությունն ու ճանապարհն էր, ամեն։ Ինքը ճշմարտությունն է Հիսուսը, բայց Հիսուսը ստեղ ասում է ճշմարտության հոգի։ Ինչ է ճշմարտություն։ Այսօր, երբ որ մենք վայելում ենք Աստծո ներկայությունը, ով է մեզ բերում այդ վիճակին։ Այսօր, երբ որ հաշտվում ենք ինչ-որ մեկի հետ, ներողություն ենք ասում, վիրավորել ենք կամ սկսում ենք տիրոջ, երբ որ մտնում ես քո ներքին սենյակը, սկսում ա ինչ-որ մեկը խոսալ մեր սրտի հետ, ով ա խոսում, Սուրբ Հոգին ա։ Երկը, երբ որ երգում ենք, ասում ենք, երբ որ Սուրբ Հոգին ին վրա գա, Դավիթի պես, Սամսոնի պես, Սավուղի պես, ունակ կարաս ասես Հայկի պես, նու ինքդ քեզ ասես էդի լավ, էդի ես ասեմ ընձի, դու քո անունը դնես։ Երբ ա Սուրբ Հոգին գալու։ Մի քիչ կարող ա սխալ բան ասեմ, իմ համար մի քիչ կարող ա նորերի համար շատ լավ ա, բայց Սուրբ Հոգին քո մեջ ա։ Հիմա մյուսն ասեմ, երբ ա Սուրբ Հոգին սկսում գործել, որ Դավիթի նման աղոթես, Սամսոնի նման մեծ գործեր անես, երբ որ դու տեղ ես տալի, երբ որ դու թույլ ես տալի, մի քիչ կոպիտ բառ ա, բայց տենց ա ստացում, գիտեք, դու թույլ ես տալի, ես համաձայն եմ Տեր, ես հոժար եմ, որ դու ինձ սովորացնես, ով ինձի, ես գիտես քանի տարվա հավատացյալ եմ, գիտես ինչ կյանքի փորձ եմ անցել, համաձայն եմ, բայց Սուրբ Հոգին կարանես մի հատ դաս սովորացնի քեզի, որ ոչ մեկ քո երեխը միջոցով կարա դաս սովորացնի, ուղղակի սովորացնի, ականջ տուր, որ լսես։ Ուրեմն Սուրբ Հոգին սովորացնում ա, Սուրբ Հոգին առաջնորդում ա։ Կարծացինք, որ Սուրբ Հոգին մխիթարիչ ա նաև։ Կուզեմ, որ այն քո բոլոր խնդիրները, որ կա, այն քո բոլոր դժվարությունները, որ կա, ասա Տիրոջը, մի թաքցրա, մի ծածկի, որտեվ երբ որ դու Տիրոջն ես ասում, Սուրբ Հոգին լսում ա քեզի։ Ես հիշացրեցի, որ զորություն պիտի առնեք, զորություն պիտի առնեք, որտեղ, եկեղեցում միայն, հարևանության մեջ միայն, այնքան կարևոր մի բան ա, ընտանիքից ա շատ բաներ գալիս, ընտանիքում ոչ մեկ ինչ չի հասկանում, շատ լավ ա, կարևորը Տերն ա հասկանում, մոտիկացի Տիրոջը, մեկ հոգի դարձիր, դարձիր իր այդ մեկ, մեկացիր ամբողջությամբ, որտեղ հենց դա ա Սուրբ Հոգին անում։ Եթե Սուրբ Գիրքում կարդացինք, ասում ա 14-ը, նա ինձ պիտի փառավորի, վազի իմինես պիտի առնե ու ձեզի պատմե։ Ում ասում, ինչի մասին ասում, ում պիտի փառավորի, Հիսուսին, ու իրանից պիտի առնի քեզի տա, ինչը, ինչ որ քո համար պատրաստել ա, ինչ որ քո համար հատուկ Աստված քեզ գործի մեջ ա դրել։ Մի ասա, թե դու դժվար Սուրբ Հոգին իմ հետ խոսա, Սուրբ Հոգին ասեց զատեք ինձ համար Պողոսին ու Շիղային, էդի Սուրբ Հոգին, էդի Պողոսը, դու աղոթում ես լեզուներով, մի մխիթարվի դրանով ու վերջակետիր։ Շատ հավատացյալների կյանքում այս խնդիրը իսկապես մեզ խնդիրը, ջրով մկրտվել եմ, Սուրբ Հոգով մկրտվել եմ, ալելույա, ոնց որ լավ ասենց արդեն, փրկված եմ կարևորը կյանքի գրքում անունս գրված ա, ու էլի ալելույա, ու այսպես սենց լավ ա։ Իսկ երբ որ դու տրվում ես Սուրբ Հոգուն, տրվում ես Սուրբ Հոգուն, ինչ կանի Աստված քո հետ։ Երբ որ մենք տրտմացնում ենք Սուրբ Հոգուն, ո՞ւմ ենք տրտմացնում, ինքը անձնավորություն ա։ Երբ որ մենք վիրավորում նեղացնում ենք ինչ-որ մեկին, ինչ ենք անում, տեղներս չենք գտնում,
Որտե՞ղ Սուրբ Հոգին սմանակ ստացնելը մեզ։ Սուրբ Հոգին կյանքը, Սուրբ Հոգին ինքը ճշմարտության առաջնորդում է։ Ինքը բացում է Քրիստոսին։ Ոչ մեկ երկրի վրա չի կարա այդ գործն անի, ինչ որ Սուրբ Հոգին կանի։ Սուրբ Հոգին հարս եկեղեցում պատրաստում է փեսային դիմավորելու։ Ո՞վ անում դա։ Սուրբ Հոգին։ Ու ինքը ազնվորություն է, ինքը գործողուշ չի։ Ինքը այդ պայն sense զորություն չզգացի sense, վայ, ջանս փրակավ էս ինչ էլա։ Չէ, դեմ չի, մի դեմ չեմ, եթե կարա լինի, բայց այդպես չի։ Սուրբ Հոգին կարա հանդարտ, հանգիստ բաներ ասի ու առանց գոռալու։ Նաև հակառակն էլ կարա լինի, ես որ այնպես չի, որ մեկը հիշում եմ Փարոսում, ովքեր եղել են այդ բանի տակ, ուրեմն Պենտեկոստերը հատուկ այնպես չգիտես ինչի, նորերը ապաշխարած, ու չապաշխարած մարդիկ գալիս էին, հենց այդ պահին ազատագրվում էին, հենց այդ պահին Սուրբ Հոգով մկրտվում էին, ինչ կկատարվեր այդ գոռոսներ։ Ու ես եղել առիթ ասել եմ, այդ վախի տակ ես ասում էի, ես հանկարծ Սուրբ Հոգով չմկրտվեմ, ես գոռալու եմ, ավելի լավ, բայց այդպես չէ, ես որ մկրտվեցի, առանց գոռալու մկրտվեցի։ Բայց մարդիկ տեսան, ասում են, ձեր մոտ սա գոռում են, ի՞նչ են անում։ Հետարքիր եղբայրը մի հատ բան ասեց, ասում է, այ ժողովրդան, ծննդատանը ճիչ է լսվում։ Հո, բանի խիտը այդտեղ չի, որ լուրջ է ձեններս կտրած։ Մարդիկ են ծնվում։ Բնական աղաղակ էլ կլինի, բնական ձայն էլի բարձացում էլ կլինի, նորմալ է դա։ Բայց այնքան կարևոր է հետագան, որ դու պահես այդ Սուրբ Հոգու միաբանությունը, Սուրբ Հոգու խաղաղությունը, Սուրբ Հոգու օծությունը։ Աստծո սերը Սուրբ Հոգու ձեռով է տարածում, գիտեք։ Աստծո սերը, Աստծո բանը, դե մենք աստվածային սեր ունենք, Աստված դրել է մեր սրտերի մեջ այդ սերը, շատ լավ է, ու միջոցով Սուրբ Հոգու։ Այս Սուրբ Հոգին ասում է, հիմա գնա այդ մարդուն ինչ-որ մի բան ասա, կամ մի բան տուր, գրպանից ինչ-որ մի բան հանի տուր։ Հա, ու ես գիտեմ, ես իրան սիրում եմ, բայց այդ ինչ ասեցիր, որ մի անեմ, թե չանեմ, մի արա, վսյո, էլ չանես, չի ստիպում քեզ, իրանը չի որոնում, իրանը չի պնդում, ինքը Աստծո Հոգին է, ու ուզում է, որպեսզի մենք ավելի մոտիկանանք իրան, միաբանություն ունենանք, իրարու հետ չմենակ, իրա հետ, և իրա հետ պատճառ է դառնում, որ իրարու հետ միաբան լինենք նաև։ Երբ որ հակառակն է տեղ ունենում, մի օր հոգնելու ենք, երբ որ իրար հետ եղբայրներով, քույրերով sense միաբանությամբ գնում ենք առաջ, մեկ է տենում ես մի հատ բան, գայթակղվում ես, նեղվում ես, հուններից դուրս ես գալի, ուր է Սուրբ Հոգին։ Մոտիկացի իրան, շփվիր է հետ, ամենալավ ընկերն է ինքը, ամենալավ մխիթարիչն է ինքը, ամենալավ հասկացողն է երկրագնդի վրա, ամենալավ ժողովուրդ ջան, ամենալավն է ինքը։ Եթե մեկին գտնեք ու կասի, այ ինքը ավելի հավատարի մեր, ատե մի օր պրոբլեմ եք ունենալու, հաստատ եմ ասում, մի օր ունենալու եք այդ խնդիրը։ Քույրերիս մեկը եղել է միգուցե ասել եմ, ասեց, այնքան կուզեմ հավատացյալների հետ գործ ունենամ, սենց աշխատեմ, սենց վերջը, շատ լավ է, ասի շատ լավ է, հենց որ գործ փոխես, հավատացյալների հետ գործ կանես, ու հավատացյալը հավատացյալի մասին է խոսքը, մի հատ կգաս քիշես մի հատ ընձի։ Ու եղավ այդ խնդիրը, եկավ մի քիչ տխուր, ասեց, դու գիտեր ինչ խնդիր էր, ասի ինչ էլ է, չլին գործդ փոխել ես։ Հա, գործս փոխել եմ, մի քիչ նեղված եմ, մեր մտածելակերպը պետք է փոխվի, մեր ամեն ինչը պետք է փոխվի, որտեղ մտածում ես, որ հավատացյալը պետք է կատարելության մեջ, ամպերի մեջ, սենց սպիտակի մեջ է ինքը, ունի խնդիրներ, ունի դժվարություններ, դրա համար իրար հետ տաշվելու է, որ պետք է գնանք երկինք, դրա համար Սուրբ Հոգին է, որ մեզ խրատում է ու դաստիարակում է, ինչպես Հիսուսին, ովքեր Հիսուսի մոտ, երբ որ խաչի վրա էր արդեն, ովքեր են կային, քանի հոգի էին, արդյոք 5000 հոգի էին, 4000 հոգի էին, որ կերակրեց, 12 հոգի էին, Հովանեսներ, մեկ է մի քանի կանայք, մի գուցե մի քանի եղբայրել հերվից, սենց հերվից էին նայում, ովքեր էին, ունեցավ խնդիրներ բոլորի կյանքում, բայց այնքան լավ է ու այնքան հրաշալի է, որ հետո մենք տեսնում ենք Սուրբ Հոգին, ամեն մեկին քաջալերում էր, ամեն մեկին զորացնում էր, ամեն մեկին համարձակություն էր տալի, տիրոջ խոսքը խոսալու, համարձակությամբ ու առանց վախենալու, ամեն։ Եփեսացի 4:30-ն ասում, մի տրտմեսեք Սուրբ Հոգուն,
Հոգեով քայլելով մարմնի գործերը մենք ինչ ենք անում։ Սպանում ենք։ Հակառակը մի հատ կարանք մտածենք հլը։ Երբ որ դու հոգեով չես քայլում, այսինքն մարմնով ես քայլում, հոգու գործերը ինչ ենք անում։ Այդի ասեք դուք։ Այո, հոգու գործերը մենք սպանում ենք։ Ուրեմն լավ է հոգեով գնանք, որտեվ գիրը սպանումը հոգին է կենթանացնում։ Ամեն։ Երբ որ դու մարմնավոր ես, մարմնի գործերն ես մտածում, խորհում, բայց նու Սուրբ Գիրքն ասում է ճշտամություն է դա, Աստծո համար ճշտամություն է դա։ Եթե դու հա մտածում ես մարմնի մասին, ես իհարկն եմ, ես հեռախոսը, ես մեկը, ես ավտոն, այն տունը, այն չգիտեմ ինչը, ինչ որ ասում եմ, սխալ բան չեմ ասում, պետք են դրանք։ Բայց որն է քո հոգևոր միտքն ու խորհուրդը։ Ուր է։ Եթե դու Սուրբ Հոգով մկրտված ես ու բավարարում ես լեզուներ խոսալով, Սուրբ Հոգին քո հետ չի խոսում։ Մենակ չասենք թե չի խոսում, ոնց որ սառել է։ Ոնց որ չեմ զգում այդ ներկայությունը։ Հլը մտած ինչ ես ասում, գալիս ես ժողովի, կամ ժողովի չէ, գիրք ես կարդում, ոնց որ մի բան սառել է, ի՞նչ է էլ է, ոնց որ սերը, իս եկեղեցին ես, ո՞ւմ եք մեղադրում։ Ինչու մի բան սառել է։ Եթե սառել է, կարող է քո մեջ է սառը։ Ուշադրություն դարձրա։ Երբ որ մենք բերանով ինչ-որ բաներ ենք ասում, լավ է մեր սենյակում ասենք ինչ-որ բաներ, այն բաները, որ դու զգում ես, որ ոնց որ սխալ բաներ ես խոսում։ Եթե Սուրբ Հոգին մատը դնում է ինչ-որ մի տեղ ու դու քայլ չես անում դեպի այդ հարցը լուծելու, Սուրբ Հոգին չի սկսում էլ մնացածի մասին խոսալ։ Սուրբ Հոգին կարա, գիտեք, ամեն մեկի հետ գործ անի, ամեն մեկին վերցնի, օգտագործի ինչ որ ինքնա ուզում։ Ամեն։ Բայց ինձ կարա օգտագործի։ Դժվար, դժվար։ Երբ որ դու Սուրբ Հոգուն հակառակվում ես, ո՞ւմ ես հակառակվում։ Մենք տիրոշն ենք հակառակվում։ Ամբողջ գործառակելուցի մեջ մենք տեսնում ենք միաբանություն։ Միաբանություն Սուրբ Հոգու հետ։ Միաբանություն տիրոջ հետ։ Եվ մարդիկ եղան, որ խապեցին, սուտ խոսացին Աստծուն, Սուրբ խոսացին Սուրբ Հոգու դեմ։ Մարդիկ եղան, որ իսկապես հենց Սուրբ Գիրքը գրված է, որ մահացան։ Գրված է, տիրոջ առաջ սխալ խոսացին, սուտ խոսեցին ու մահացան։ Սուրբ Հոգին գործ ունի մեր կյանքում։ Եթե այսօր խոսում ենք ամբողջ գործառակերպից, որ նայում ենք իսկապես այդ միաբանությունը, կային խնդիրներ, դժվարություններ, բայց Սուրբ Հոգու գործը մենք տեսնում ենք, ինչքան կարևոր է միաբանության մեջ քայլել գնալ առաջ։ Այնտեղ խնդիր կար, Երուսաղեմին օգնել էր պետք։ Այս եկեղեցին թող օգնի այս ինչ տեղը, այն մի տեղը թող օգնի այն ինչ տեղը։ Հիմա մենք շենքը ռեմոնտի այսպես վերանորոգման մեջ է, ի՞նչ ենք անում։ Միաբանություն կա, գործում ենք, չասեմ, այ մեր մեջ ելնում է, չէ՞ ասում են, չկա մեր մեջ միաբանություն, Աստուսերը չկա մեր մեջ, չէ, այդպես ես չեմ կարում այդ քարո, օրինակ այդ բառը ես չեմ կարում ասեմ, Աստուսերը մեր մեջ կա, ժողովուրդ ջան, միաբանությունը կա, եւ առաքյալների կյանքում էլ տեսանք Աստծո գործերը, բայց սա չէր նշանակում վերջակետ, երբ որ մեր աչքերը կփակվի, վերջակետ կդնենք, բայց քանի որ ենք ապրում ենք, շնչում ենք, ուրեմն կարիք ունենք փոխվելու, կարիք ունենք միաբանության մեջ աճելու։ Եթե ուզում եմ Եփեսացի թղթից մի երկու համար է պետքա կարդամ ու փորձեմ վերջացնեմ։ Եփեսացի 4-րդ գլուխ 3-րդ խոսքը։ Ջանալով Սուրբ Հոգու միաբանությունը խաղաղության կապով պահել։ Իհարկե սա Եփեսացիներին է ուղված։ Հա, բայց ինչ է ասում ջանալով Սուրբ Հոգու միաբանությունը խաղաղության կապով պահել։ Ո՞վ է խաղաղության Աստված։ Հենց ինքը խաղաղության Աստված, հենց ինքն է։ Ո՞նց եմ այդ միաբանությունը պահում։ Սուրբ Հոգու միջոցով։ Դու մենակ չես։ Այո, Հիսուսն ասել է, ես ձեր հետ եմ մինչև աշխարհի վերջը, բայց մի հատ լավ ընկերակից ա թողեմ ես, տվել ա մեզի, ուղարկել ա, դա Սուրբ Հոգին ա։ Ու Սուրբ Հոգին մեր մեջ, պետք ա թույլ տանք, պետք ա թույլ տանք գործի, ինչպես ինքն ա ուզում,
Ոչ թե ինչպես ես եմ ուզում, այլ ինչպես ինքն է ուզում։ Ու դա միայն Սուրբ Հոգին կարանի, ոչ թե մարդկային մեր մտածելակերպն ու առաջնորդությունը։ Կյանքի փորձը ցույց է տալի, որ դու այս հարցում սենց պետք է անես, բայց Սուրբ Հոգին ասում է սենց մի արա, տենց արա։ Ուղղակի մի արա։ Հետաքրքիր մի հատ բան է, երբ որ մենք ուզում ենք Սուրբ Հոգու հետ գործ անել, Սուրբ Հոգու հետ մեկ լինել, բայց չգիտես ինչի շատ անխաղաղ են։ Խնդրի, որ Տերը խաղաղություն տա քեզ։ Ուղղակի խնդրիր։ Մի բավարարվիր, որ լավ, հիմա լուր մնամ, ձեն չանեմ, ներվերս հանգստացնեմ, պետք չի։ Այսօր մարդիկ, չգիտես ինչի, այսօր ավելի շատ ուզում են ներվային հիվանդի մոտ եթալ, որ ինքը հանգստանա, մի հատ այդ դեղնը խմի, մի հատ հանգստացար, հա, շատ լավ է։ Մի հատ հոգեբանի մոտ է գնա, ինչի համար։ Մտածի լը, Տերը որ դեա քո կյանքում, որ մասում ես գտնվում։ Եվ եթե այսօր Տերը քո հետ գործում է, քո հետ խոսում է, արի կարող ես դեղեր խմել, ես չեմ ասում դեղերը սխալա խմելը, հոգեբանի մոտ էթալը սխալա, ամենալը հոգեբանի ծանոթ ես ունեմ, շատ լավ ծանոթ ասեմ ձեզի, անենց ընտիր մի խոսքով ինքա շատ լավ հասկանում ամեն ինչը, հա, անունն է կարամտամ, հեռախոսի համարը չեմ կարատամ, հա, էդի ասում են 33-3, բայց ինչքան զանգում ենք ուրիշ տեղ ենք ընկնում, մարդկաս ենց ուղակի հասկանում, ասում աստո հեռախոսի համարը 33-3, նա, ես զանգում ես ուրիշ տեղ ես ընկնում, տենց չի, Երեմիա 33-3-ի մասին է խոսքը, բայց դի կանչես, էր չես կանչում, ոնց կա խոսախոս քո հետ, ու եթե չես կանչում, ոնց անի, եթե դու կարիք ունես մխի թարության, արդյոք կարիք ունեմ, դու կարիք ունես ընկերակցության, դու կարիք ունես սովորելու, ով ինձի սովորացնեն, հա, ու դի թույլ տաս, եթե դու կարիքը չունես, ես մհա արա, վազումա, տանջվումա, բան անում, ով իմ համար աղոթեն, աղբերը ես գործ ունեմ, իմ համար չաղոթեք, այդ չգիտես ինչի, մի ամիս կամ էլ մի տարի հետո դժվարություն, խնդիր, մյատ կարող է գաք իմ համար աղոթեք, այդ ինչ է լավ, հետո էլ ասում են, այս դժվարությունը խի է գավ իմ ձիկպավ, Ժորջան, ենքան, հլի հիշեք ոնց ծնվեցիք Սուրբ Հոգով, ես չեմ ուզում թեմա թեքեմ հիմա, չեմ ուզում թազա ինչ-որ բան ասեմ, որովհետև Սուրբ Հոգին ա, որ բերում ա քեզ ես վիճակի մեջ, Սուրբ Հոգին ա, որ բերում ա հասնում ես վիճակի մեջ, ասում մի հատ կաղոթեք իմ համար, երբ որ ուզում ես ծառայության մեջ անցնել առաջ, երբ որ դու ուզում ես իսկապես գործեր անել, չգիտես ինչի, ինչ-որ արգելքներ ա լինում, հարթ ու տիրոջը, որովհետև Աստված ամեն բաները բարին գործակից անում, նրան սիրողների համար, ուղղակի աղոթի, տեղ դու Սուրբ Հոգուն, որտեղ Սուրբ Հոգին եկել ա, քո հենց աղոթել, երբ որ դու աղոթում ես, քո անձի շինության համար ես դու աղոթում, տեղ դու Սուրբ Հոգուն, եւ ինչքան ես տեղ տալի Սուրբ Հոգուն, այնքան գետը հոսում ա քո միջից, այնքան կենթանալար կյանքի գետը հոսում ա քո միջից, թե մենակ տիրոջ համար ա դա, ես ուզում եմ Ղուկաս ավետարանը կարդալ, բայց ուզում եմ իրար հետ կարդանք, Ղուկաս ավետարան 4-րդ գլուխ 18-րդ խոսքը, ես փորձեմ դանդաղ կարդալ, բայց պետք է իրար հետ կարդանք ես համարը, 4:18, սկսեմ, ժողովուրդ ջան, ով ա քնած, ովքեր որ ու եթերով մեզ նայում են, միգուցե անջատել են, կամ էլ չեն անջատել, սենց մատերիալանքով են նայում հիմա, լսում են կամ էլ, լավ, լսեք, խնդրում եմ հիմա լսեք, բայց մենակ մի լսեք, արեք մեր բերանով կամած, բայց արտահայտ ենք, այս համարը, Տիրոջ Հոգին, իմ վրա ես չեմ կանգնելու, դանդա ուղակի ուզում եմ կարդալ, դուք ուղակի իրար հետ արեք ասենք, Տիրոջ Հոգին, իմ վրասը, վասնզի ինձ օծեց աղքատներին ավետարանը քարոզելու, ինձ ղրկեց կոտրած սիրտ ունեցողները բժշկելու, գերիներին ազատություն, գույրերին տեսություն քարոզելու, հարստահարողներին հարստահարություն կրողներին ազատելու, Տիրոջը ընդունելու տարին քարոզելու, ես ինչ որ ես կարդաց իմ համար ասում,
Տիրոջ հոգին ինվեր ասը, կույրերին ազատություն տալու, կոտրած սիրտունը ցեղներին բժշկելու, ժորջ ջան, ամեն ասեք, հավատացեք, սա, եթե դու ասես քո արժանիքներով ինչ-որ մի բանի հասնես, չես հասնի, բայց սա տիրոջ արժանիքներն է, որ տիրոջ հոգին քո վրա է, տիրոջ հոգին քո մեջ է, ու դու հնարավորություն ունես օգտագործելու, իսկապես մասնակից լինելու, կներեք օգտագործելը, մասնակից լինելու, տիրոջ գործը գործելու. Դու կարաս, հավատացեք, կարող ես հիվանդին ոտքի կանգնացնելու, տիրոջ հոգին է, որ դա անում է, կոտրած սիրտ ունեցողներին բժշկելու. Տեր ջան, խնդրում եմ իր հետ դու խոսա, ճիշտ ենք անում, որ սենց աղոթում ենք. Տեր, խնդրում եմ նաև ինձ, օգտագործի, օգտագործի ինձ, որտեղ տիրոջ հոգին ինձ վրա է, ամեն, եկեք կանգնենք ոտքի. Եթե այսօր ընդհանրապես մարդիկ մտածում են Պենտեկոստեյ օրը պետք է Սուրբ Հոգով մկրտվեմ, Պենտեկոստեյ օրը Պենտեկոստեյ օր պետք է լինի իմ համար, դե Սուրբ Հոգով մկրտվել եմ, Սուրբ Հոգին չգիտեմ այսօր ինչ կանի, բայց կարևոր ես ապահովված եմ. Եթե մի բան տերը խոսած քո սրտի հետ, իմ սրտի հետ, խնդրում եմ դու տեղ տաս իրան, ու եթե Սուրբ Հոգին մատը դրելա ինչ-որ մի խնդրի առաջ, որ ես այդ խնդրի մոտ կանգնած եմ, ուրեմն պետք է դրա մեջ ես ապաշխարեմ, դարձի գամ, որ Սուրբ Հոգու կրակը, Սուրբ Հոգու օծությունը իմ կյանքում իհայտ կա, ամեն, ու դա տեսնելու են մարդիկ, հալելույա Տեր, մենք շնորհակալ ենք քեզանից Այր, փառք քեզ Տեր, փառք քեզի Տեր, փառք քեզի Տեր, քո հոգու համար Տեր շնորհակալ եմ, քո ներկայության օրդությանդ համար Տեր շնորհակալ եմ, փառք քեզի Տեր, փառք քեզի Տեր, շնորհակալ եմ քեզանից Այր, մեծ արում ենք Տեր, մեծ արում ենք Տեր քո կատարած գործի, այո շնորհակալ ենք Տեր քո հոգու համար Տեր, շնորհակալ եմ Տեր քո թափած արյան համար Տեր, շնորհակալ եմ Տեր քո փրկության համար, որ դու պարգևել ես մեզ Տեր, շնորհակալ եմ Տեր քո Սուրբ Հոգու պարգևի համար, որ տվել ես մեզ, որ մեր մեջ ա Տեր, փառք քեզ, գործիր մեր կյանքում ավելի ով, կարիք ունենք բժշկվելու, կարիք ունենք օր տվելու, կարիք ունենք ոտքի կանգնելու, կարիք ունենք ազատագրվելու, Սուրբ Հոգի ես խնդրում եմ Սուրբ Հոգի գործիր մեր կյանքում, գործիր մեր կյանքում, թող քո օծությունը հիմա ամեն մեկս վայելենք, թող քո ներկայությունը հիմա ամեն մեկս վայելենք Տեր, փառք քեզ, արի Սուրբ Հոգի, լեցրա մեզ, օծիր մեզ Տեր, փառք քեզ Տեր, այն մարմնի գործերը Տեր, խնդրում եմ Սուրբ Հոգովդ, թող քո կրակը վառի Տեր, մեր որոշումների մեջ Տեր, ես խնդրում եմ հաստատ լինենք քո խոսքի վրա Տեր, դու ես ճշմարտության հոգին, դու ես սովորացնում հաստատվել ճշմարտության վրա Տեր, փառք քեզ, հեռացրու ամեն մարմնի գործերը, օգնիր որ ամեն ժամանակ Տեր, ամեն հարցի մեջ Տեր, հանձնվենք քեզ Տեր, փառք քեզի Տեր,
Park քեզի, Հիսուս, Park քեզի, Տեր, Սուրբ Հոգի, Park քեզ, Թող քո ներկայությունը հիմա վայելենք, Տեր, Park քեզ, Տեր, Խոսա մեր սրտերի հետ, Տեր, Park քեզ, Թող ամեն արգելքները հեռանան, Թող ամեն մարմնի գործերը քանդվեն ու վառվեն, Տեր, Հեռացնում ենք, Տեր, քո զորավոր անունով, քո օգնությունն եմ խնդրում, Տեր, Արի Սուրբ Հոգի Փառք քեզ, Տեր, Սուրբ Հոգի Փառք քեզ, Տեր, Թո ալելույա, Տեր, Փառք քեզ, Տեր, ալելույա, Տեր, փառավորում ենք, փառավորում ենք, Հիսուս, ալելույա, Տեր, փառավորում ենք, Տեր, ալելույա, Տեր, Փառք քեզ, Տեր, մեզ ենք մեծարում, քեզ ենք փառավորում, Տեր, շնորհակալ ենք քեզ անձար, ալելույա, Տեր, Փառք քեզ, Տեր, ես խնդրում եմ խոսա մեր սրտերի հետ, դա կլնի երգը, դա կլնի աղոթքի միջոցով, խնդրում եմ խոսա մեր սրտերի հետ, Տեր, եթե կործրել ես խաղաղություն, ասա իրան, մի ասա, թե դու ամեն բան տեսնում ես ու գիտես, Տեր, ես կործրել եմ այդ խնդիրը ունեմ, Տեր, ես քո կարիք ունեմ բժշկության, Սուրբ Հոգի, ես քո կարիք ունեմ մխիթարության, Սուրբ Հոգի, ես քո կարիք ունեմ առաջնորդության, Սուրբ Հոգի, խոսա մեր սրտերի հետ, ալելույա, Տեր, ալելույա, Տեր, Փառք քեզ, Տեր, շնորհակալ եմ, Տեր, շնորհակալ եմ քեզանից, Տեր, շնորհակալ եմ, Տեր, քո ներկայության, օրհնությանդ համար, Տեր, անունդ փառավորվի, անունդ մեծարվի, Տեր, ուղարկիր քո քամին, Տեր, ուղարկիր քո խոսքը, Տեր, բժշկելու, Տեր, ուղարկիր քո խոսքը բժշկվելու, Տեր, Տեր, քո Սուրբ Հոգու զորությունը, Տեր, ովքեր ուզում են Սուրբ Հոգով մկրտվեն, խնդրում եմ ձեռքդ բարձրացրի, թե մկրտված չես, մի աշտվեմ մտքի հետ, որ այսպես գնալու ենք, ուղարկի ձեռքդ բարձրացրու, ասա, Տեր, ես ուզում եմ մկրտվեմ, տուր այդ պարգևը, ովքեր Սուրբ Հոգով մկրտված են, խնդրում եմ, Տեր, լեցրա Սուրբ Հոգովդ, խոսա իմ սրտի հետ, Տեր, թող քո խաղաղությունը տիրի ամբողջությամբ իմ սրտի մեջ, Տեր, թող ամեն արգելքները հեռանան, թող քո Սուրբ Հոգու օտությունը մենք տեսնենք, թող քո Սուրբ Հոգու օտությունը ես տեսնեմ, հալելույա, Տեր, հալելույա, Տեր, տարածիր, Տեր, տարածիր, Տեր, քո ներկայությունը, Տեր, թող քո ներկայությունով բռնվի ամեն մեկը, ովքեր ինչի կարիք ունեն, ես խնդրում եմ լեցրա իրանց կարիքները, Տեր, բավարարիր, Տեր, հալելույա, Տեր, Փառք քեզ, Տեր, հալելույա, Տեր, Փառք քեզ, Հիսուս, Փառք քեզ, Տեր, Փառք քեզ, Տեր, հալելույա, Տեր, մեծարում ենք, Հիսուս, Սուրբ Հոգի, հալելույա, Տեր, Սուրբ Հոգի, կդիրի քեզ, եթե ուզես, Սուրբ Հոգի, հպում ես, Սուրբ Հոգի, կգրկի քեզ, եթե ուզես, մի այն խնդրի դու նրա, դե արի Սուրբ Հոգի, ու ընդունի որպես Տեր, բարկություն և օրհնություն,
Kadamikes u kadartsni na keses yete uzes Gavarina kokyanku siro huis kosartu yete uzes Kochampanna kahati u kesierki kadami yete Kosul poku amar, kurtucan otucan atamartır park ister, konel kavucan amartır bu kosum esmer sırteri eder, koma kurtucan amartır, burdu makarteles, ules numester park ister, kosam esmer sırteri et avediyor, kosam esmer sırteri eder park ister, Halleluya der park ister, Halleluya der. Մեծարում ենք Հիսուս, փառք ես Տեր, Հալելույա Տեր, մենք քո կարիք ունենք Տեր, մենք քո կարիք ունենք այսօր ավելի ով Տեր, թարմանալու, բարձրանալու, քո ծառայության քո գործի մեջ Տեր, զորություն ստանալու Տեր, թող ամեն թուլացած ծնկներ զորանան այսօր Տեր, այո Տեր հպվիր, խոսամ ինձ սրտի հետ Տեր, Սուրբ Հոգի ես խնդրում եմ գործիր իմ կյանքում. Գործինամ եկեղեցում, պարքևներդ բարձրացրած պարքես, Տեր, պարքեսի Տեր, թող քո օրդությունը, թող քո օրդությունը իշտի այս վայրում, Տեր, պարքեսի Տեր, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Տեր. Ամեն, Տեր. Հպվիր ինձ Սուրբ Հոգի, հպվիր ինձ, Հպվիր ինձ Սուրբ Հոգի, հպվիր, բարձրացրու դու ինձ բարձրացրու, վեր երկրից, վեր երկրից, վեր երկրից, բարձրացրու դու ինձ բարձրացրու, Վեր երկրից, վեր երկրից, վեր երկրից, Հպվիր ինձ Սուրբ Հոգի, հպվիր ինձ, հպվիր ինձ Սուրբ Հոգի, հպվիր, բարձրացրու դու ինձ բարձրացրու, Վեր երկրից, բարձրացրու դու ինձ բարձրացրու, վեր երկրից, վեր երկրից, Look at me.
մի քանի րոպեներ Սուրբ Հոգով աղոթենք Սիրտը։ Եկեք դեր տանք Սուրբ Հոգու և խնդրենք, որպեսզի գործի մեր մեջ։ Այս մի քանի րոպեները Սուրբ Հոգով աղոթենք։ Նրանք, ովքեր որ մկրտված չեն, այս պահին Սուրբ Հոգին ներկա է և կարող է մկրտել ձեզ։ Հալելույա։ Virdu hokus koche mutsya sur poki lu savorir mit kaskyanki shogo Virdu hokus kochemusia sur poki lu savorir mit kaskyanki shogo yemletsu du in sirta nun barusia argesuis kyanki ach piuricero Ay sur poku talmar Parkes, parkamizyan Ter sur poku talmar Parkes, parkamizyan Ay sur poku talmar Parkamizyan, parkamizyan Ay sur parkes Parkes, Աստվածային փառքը թող երևա, քո ճշմարտությունը թող հայտնվի մեր սրտերում, մեր մտքերում։ Հալելույա Քրիստոս, լեցրու Սուրբ Հոգի, բռնկիր քո կրակը մեր մեջ, մկրտիր քո զավակներին։ Հալելույա Քրիստոս, Հոգի, մեր քաղցր, մեր քաղցր Սուրբ Հոգի, սիրում ենք քեզ, սիրում ենք քո ներկայությունը, քո եկեղեցին լեցրու Սուրբ Հոգի, քո եկեղեցին զորացրու Սուրբ Հոգի, քո եկեղեցու հետ խոսիր Սուրբ Հոգի, քո եկեղեցին օրհնիր Սուրբ Հոգի, առաջնորդիր, հայտնիր ճշմարտությունները, թող գործի քո պարգևները Սուրբ Հոգի, սովորեցրում ես Սուրբ Հոգի, փնտրել քեզ, վայելել քեզ, մոտենալ քեզ, ընկղվել քո մեջ Սուրբ Հոգի, սովորեցրու լսել քո ձայնը, սովորեցրու աղոթել քեզանով Սուրբ Հոգի, քո պարգևը գործադրել, սովորեցրու գործածել քո պարգևները Սուրբ Հոգի, եւ ամեն բանի մեջ դու երևա եւ դու փառավորվիր, փառքես, փառքես, այս բոլոր հոգսերը հանձնում ենք քեզ, մեր բարի Աստված, մեր Տեր, մեր ամենակարող, հոգսակից եղիր, այս մարդկանց Տեր հոգսերին հոգսակից եղիր, ողորմություն արա Տեր, հասիր նրանց, բժշկիր, զորացրու, վերցրու այս բոլոր ծանրությունները, Տեր, խնդրում եմ, հատիկ առ հատիկ, յուրաքանչյուրին, Տեր, այցելիր դու գիտես տեսնում,
զորացրու հիմա Հիսուսի փառավորանունով թող լինի բժշկություն այս մարդկանց կյանքում թող ազատագրում տեղի ունենա եւ քո փառքը հանգչի հալելույա քեստեջ փառքեստեջ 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 դու կատարյալ ես սուրբ սուրբ աստված փառքես օրհնի քո եկեղեցի քո ժողովուրդ օրհնի օրհնի հետագա մեր կյանքն ու մեր ընթացքը Շարնակիր գործել մեր կյանքում եւ քո փառքը թող երևնա մեր մեջ եւ մեր միջոցով եւ քո ճշմարտությունը թող հայտնի լինի աշխարհին քո եկեղեցու միջոցով շնորհակալ ենք Սուրբ Հոգի քո ներկայության համար քո այցելության համար քո զորության համար քո մկրտության համար քո լեցունության համար շնորհակալ ենք փառավորվես հզոր ու կատարյալ Աստված փառքի Տեր օրդնյալ Հայր որդի եւ Սուրբ Հոգի ալելույա ամեն Հայր մեր որ երկնքումն ես, քո անունը սուրբ լինի, քո թակավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամեն օրվա հացը այսօրը մեզ տուր, եւ մեզ ներիր մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաներին, ու մեզ փորձության մի տանիր, ապա չարից մեզ ազատիր, Քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը, հավիտյանը հավիտենից, ամեն։ Ինքներ, ողջունում եմ բոլորիդ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառավոր անունով։ Շնորհակալություն Վերնատուն եկեղեցու ուղի եթերին հետևելու համար։ Միացեք մեզ ամեն կիրակի բաժանորդագրվեք այս էջին, որպեսզի բաց չթողնեք ոչ մի տեսանյութ կամ ուղիղ եթեր։ Կիսվեք այս եթերներով ձեր ընկերների հետ։ Օգնելով մեզ շարունակել ավետարանի խոսքով հասնել մարդկանց ամբողջ աշխարհում Հիսուս Քրիստոսի համար մեկ անգամ եւս շնորհակալություն որ մեզ հետ եք Աստված օրհնի առատապես ձեզ ձեր ընտանիք